Ուզում եմ իմ վերաբերմունքը ճիշտ ձևակերպեմ, առանց անունների, առանց բանի, բայց հələ որ արի փորձեմ սենց ասել։ Այդ մարդու ամեն ասած բան, խի ես դու մենակ էդ տեսել, այդ վերնագիրը տեսել։ Որովհետև դա շահարկվում է, սպեկուլացվում է ներքաղաքական ընդհանուր վիճակի ակտորների կողմից։ Ինքը դուրս է գալիս երկու նախագահներին, ինչ ասես ասում է։ Այն ժամանակ, հիմա սկսել է մեղմացնել երկրորդ նախագահին, հիմա ուրիշ ասենք բան անում։ Հիմա էս մի կողմը վերցնում է, վերնագիր է դնում, որ Սերժ Սարգսյանին սենց, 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 կողմնակիցները մտնում են, ինչ-որ բաներ են գրում Սերժ Սարգսյանի, հետո այն մյուս կողմը դնում, ասում է՝ մի հայհոյեք, մի վիրավորեք, կարդում ես, նայում, եկե միանում են, ասենք, խոսքին էս մարդիկ, որ նայում ես, զարմանում ես, ընկեր։ Ասենք, սկսում ես պաշտպանել, Վանմիկը, ով վիրավորում է, նայում ես, մի երկու հոգի մարդ է վիրավոր է, որոնց ասածին քաշ է տալիս իրանց գրածը ընդամենը։ Այն հիմնական արեալը, որը թեմայի մեջ ա եղել, չի վիրավորել։ Սպեկուլացվում է մարդկանց կողմից, ու շատ կոնկրետ է սպեկուլացվում մարդկանց կողմից։